առողջապահության նախարար Արսեն Թունիսյան։ Չէ, ես պետք չէ։ Դա Արսենը ԱԱՏՄ-ի ծանոթ չեմ, անկեղծ ասած։ Ծանոթ չեմ, դա դա բան է։ Իդեպ նաև ասեց, որ ծանոթ չեմ, չեմ կարող մեկնաբանել մի բան, որին ծանոթ չեմ, հա։ Բայց ճշմարտություն։ Ինչն է ճշմարտություն։ Գիտեք, ոչ միշտ եմ ես համաձայն կոնկրետ ձեր ներկայացրած լրատվամիջոցի հետ այն պնդումների մասով, թե ինչն է ճշմարտություն, ինչ չէ։ Ձեր անձամբ խոսքը իհարկե կասկածի տակ չեմ դնում, կներեք, որպեսզի անքաղաքավարի չեմ ուզում թվալ, բայց չեմ իմանում ինչի մասին է խոսքը, ծանոթ չեմ, չեմ կարող մեկնաբանել։ Շատ լավ։ Այդ Հանուշյան, այսօր ասացիք, որ ձեր առաջարկը ներդրումից ներդրումը մասին է, օրինակ Լուսավոր Հայաստանը քիչ շրջանառության մեջ դրել արդեն ոստիկանության և ազգային անվտանգության արդյոք այդ նախագծի քաղաքական իշխանությունը կողմ արտահայտելու հասկանալով այն, որ մերժեցիք տեխնիկական խնդիր ձեր հարցի հետ կապված, դեռ առաջարկը չի քննարկվել և ես չեմ կարող միանձնյա կերպով որոշել ինչպիսին կլինի մեր վերաբերմունքը, այդ մասին կքննարկենք երևի, այլի դուք վստահեմ տեսել եք, որ այս գումարման խորհրդարանը ընդունել է բազմաթիվ օրենքներ, որոնց նախագծերի հեղինակները ընդդիմության ներկայացուցիչներն են եղել, այսինքն այդպիսի հարց չկա դրված, կքննարկենք երևի։ Պարոն Միրզյան, իսկ ներկայությունը ընդդիմության հանձնաժողովում չկար, դուք ձեզ համար տարակուսելի էր, ասացիք, որ հույս ունեք, որ բոյկոտ չի ընդհանուր, առմամբ ինչպես է գնահատում, հաշվի առնելով նաև այն քննադատությունները, որ հաճախ հնչում են իշխանության հասցեին կապված խմբակցությունների լիազորությունների հետ։ Հիմա դուք խմբակցությունների լիազորությունների մասին հարց եք տալիս ինձ, որը 5 րոպե առաջ ներկայացնում էր մի նախագիծ, որտեղ խմբակցությունների լիազորությունները ընդլայնվում են։ Այսինքն բնականաբար համարում եմ այդ պնդումը անհիմն։ Ինչ վերաբերում է ընդդիմադիր գործընկերների բացակայության այս նիստին, կարծում եմ, որ հուսով եմ, որ դա տեխնիկական բնույթ է կրում, չգիտեմ, մեկը հանդիպման էր, մյուսը հարցազրույց էր տալիս եւ այլն եւ այլ, ի վերջո հարցի քննարկումից խուսափել չի լինի եւ հանդիպելու ենք լիագումար նիստի ժամանակ, չէ՞։ Հարցեր, պարոն Միրզյան, ընտրական օրենսգրքի հետ կապված դուք հայտարարություն արեցիք, որ սկսել եք քննարկումներ եւ այլն, ու կարծես թե պրոցես չի ընթանում, թե չի լուսաբանում։ Չէ, 1-2 հանդիպում եղել է այս ուղությամբ, ցավոք սրտի ժամկետային հրատապության առումով մի քանի այլ բան է առաջ ընկել, բայց դա իսկապես մեր օրակարգում է եւ առաջիկայում պատրաստվում ենք նորից հերթական հանդիպում ունենալ։ Օրակարգում է հարցը կարևոր է, ընդդիմադիրների ներգրավվածությունը կարևոր է, քաղաքացիական հասարակության ներգրավվածությունը կարևոր է, այնպես որ ինչ որ ասել ենք, այդպես էլ կլինի։ Այս համանդրականի մասով պիտի խոստովանեմ, որ ESPA-ին մեծ առաջընթաց չկա, այսինքն դեռ շատ քայլեր չենք կարող ասել, որ արել ենք, բայց ինչպես տեսնում եք, ուղղությունները տարբեր են եւ մեկը մեկից կարեւոր օրենքներ են եւ ոլորտներ են, այնպես որ հերթով, կարգով շատ կարող ենք։ Միրզյան, ասացիք, որ հրատապության կարգով ավելի առաջ նախագծեր են վերվել, մի ամիսը կլրանա հունիսի 20-ին վարչապետի ելույթից հետո, կապված դատա իրավական համակարգում բարեփոխումների հետ, ինքը ասաց, որ 1-2 ամսվա ընթացքում պետք է նաեւ ամփոփել, թե ինչ է արվել անցումային արդարադատության հետ կապված, 6-5-ի այդ մեխանիզմի կիրառման հետ կապված։ Ազգային ժողովում խմբակցություն է շող, ինչ հստակ քայլեր է ձեռնարկել ու երբ է պատրաստվում արդեն մնացած խմբակցությունների եւ հանրության համար հանրությանը հայտնել։ Շատ ինտենսիվ եւ բովանդակալից քննարկումներ են տեղի ունեցել, նորից ուզում եմ կարևորեմ, այդ թվում եւ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ հանդիպումներ են եղել եւ իրենց կարծիքն է հաշվի առվել, նույնիսկ անկեղծ ասեմ, այսպես որոշակի փակագծեր բացելու ասեմ, որ մեկ նախագծի փոխարեն 1-2 նախագիծ է դիտարկվում արդեն գրեթե, այո, բայց այստեղ մի թերմբռնում կա, կամ թյուրմբռնում կա, մենք պիտի հասկանանք, որ խոսքը ոչ թե մի օրենքի մասին է, որտեղ գրված է անցումային արդարադատության մասին օրենք կամ 6-5-ի մասին օրենք, այլ երբ որ մենք քննարկում ենք 6-5-ը կամ անցումային արդարադատության տարբեր գործիքներ, խոսքը
բազմաթիվ օրենքներում որոշակի կարգավորումներ փոխել է, որոնք ամբողջությամբ միասին որպես մի համակարգ, մի համալիր կարող են ծառայել այն նպատակին, որը դրված է այս դատաիրավական բարեփոխումների այս ասպեկտով, հա, որտեղ դատաիրավական բարեփոխումներն էլ շատ լայն հասկացություն են։ Հիմա շատ կոնկրետ գործիք, օրինակ, նաև քիչ առաջ իմ ներկայացրած օրինագծերում կար, լսեցիք, որ դատականում փոփոխություն կա եւ դատավորների բարեվարկության վերաբերյալ հարցեր կան եւ որոշակի լիազորություններով օշտելու առաջարկ կա կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին։ Այսինքն այսպիսի գործիքների, բազմաթիվ գործիքների ամբողջական ներդրումը եւ միասնական դիտարկումը պիտի թույլ տա մեզ խոսել անցմային արտադրությունից կամ վեթինգից կամ որ ոնց կուզեք դա անվանեք, էլի։ Այսինքն այդպես չի, որ գալու է մի օրենք, որտեղ գրած լինի բան, հիմա տեսեք մի կարգավորում արդեն էս փաթեթով եկավ։ Ես սա մի քիչ ավելի լայն է պետք նայել, էլի, տենց չի, որ բոլորը սպասում են հեսա գալու մի օրենք, որը ամեն ինչ ոտքից գլուխ գլխի վար շուռ տալու, առանձին կարգավորումներով են դա լինելու։ Սա գոնե իմ մասնավոր պատկերացումն է սրա մասին, շնորհակալություն։ Պարոն Հերսոն, իսկ բայց քվորում չունենալու խնդիրը իշխանությունների չի անհանգստացնում։ Անհանգստացնում է։ Իսկ ինչպես է պատրաստվում համալրել։ Կարծեմ կա սահմանված կարգավորումներ կան, որոնք նախատեսում են, թե թափուր մնալու դեպքում ով ինչպես ինչ ժամկետներում է առաջադրում տեխնացուներ, տեխնացուները ինչպես են ընտրվում, մարմինը ինչպես է ամբողջանում եւ նիստերը ինչպես է անցկացնում։ Այդքան շատ անդամների հրաժարականների դեպքում տեխնիկական կանխարգելի ապան կապալ այսպես, որովհետեւ ասենք, եթե այսօր քրեական որը դատավորում, այնքան բանի մասին, այնքան կարծիք կա, համաձայնվում եք, որ ես չեմ կարող բոլորը մեկնաբանել։ Շնորհակալություն։